Բարի լույս սիրելի հետևորդներ, ո՞նց եք ժողովուրդ ջան։ Այս պուպուշ բալիկի մազերը հեսա ուզում ենք կտրենք։ Ուզում ես մազերը կտրենք, հա։ Դու որտեղից էիր եկել, Գյումրից, Սառնաղբյուրից։ Մենք մեր պուճուրը Սառնաղբյուրից է եկել, որ իրա սիրուն մազերը հանձնի մեզ։ Տխրում ես մազերիդ համար, չէ։ Հուսով եմ, որ կտրենք չես տխրի, չէ։ Սյո։ Շնորհավոր պուճուր, տխրում ես, չէ, այն ինչ սիրուն մազեր ունեիք, ոչ ինչ, ապրես, աստված օրհնի քեզ։ Հա ժողովուրդ ջան, այս ենց բաներ, 2020 թվականը սկսեցինք այս սիրուն մազերը կտրելով, ձեզ բոլորին մաղթում եմ լավոր, խաղանում եք, աստծո օրհնությունով ժողովուրդ ջան, շնորհակալ եմ, որ հետևում եք, չես նեղվում, չէ պուճուր, ապրես, ձեզ բոլորիդ լավ օր եմ ցանկանում ժողովուրդ ջան, ինչ նոր հանդիպում, էլի կմտնեմ, խոստանում եմ շուշուտ մտնենք, սկսել ենք սենց, կտրելով.